finanspartnerne van hierdie mondera. Wat sou ons doen? Partnerne te word ons net verhoog ons chimbochor. Արդյունքում ապրանքատանորի արտադրողի ֆեդերալ շրջանավարտ ուժերը Ռուսիան երբեմն ունի աննպատակ դառնալ նման աշխատանքային ուժեր։ Ինչ է կարևորություն առաջացել։ Ինչ է սկսել անել։ Ձևավորել արտանման ապահովագրական գործակալություն։ Այսինքն պետությունը պետական գործակալություն։ Ստանդարտը ձեր արտանման գործակալի ապահովողության պատասխանատվություն։ Մենք դատի դուք ապահովում են արտանման ուզում իրականացնել, որևէ շուկա, որևէ կոնկրետ պարտների հետ։ Դիմում է գործակալությանը, գործակալությունը ուսումնասիրում է ձեր գործընկերոջը, նրա բոլոր հնարավորությունները, վարքը, տեսակությունը, կարողությունները, համացման գործիքները, մասնագիտական կարողությունները, ողջպաստունները։ Եվ ձեզ խորհուրդ տալիս, արժանի մենք աշխատել ուժը։ Սանկերոջ, ապրանք արտահանեցիք, ընդդեմ ձեր գործընկերը ինչ ինչ պատճառներով ձեր կողմից պարտադրող սահմանված ժամկետում ձեզ չվճարեց։ Գործակալությունը ինքը ձեզ վճարում է, դուք ձեր խնդիրը անվանում եք ուզված, ինքս չի աշխատել այդ պարտների հետ և նրանից փորձում ստանալ այն կողմիցները, որ կարող են դրել արտադրող համաձայնել, որ սա որակապես կմիջակայի։ Այսինքն խոսքը դնում եմ, եթե ուզեք, այս մինչև 2021 թվականը այնպիսի համակարգային բնույթի ինստիտուտների ձևավորման մասին, որոնք կդառնան շատ դուրս նախադրյալներ և նույնիսկ անշրջելի երաշխիքներ կդառնան, հետագա 22 թվականից հետո շատ տպավորիչ աջ ապահովելու համար։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր պարագայում հաշվառվում է սահմանների 87%-ը ապել ինստիտուցիոն մեր թոքերի, եթե կարելի ասել, մեկ դեպքերով աշխատում։ Հաշվի առնում լոգիստիկ պատճառները մեծ համար շատ էական լոցիոնա կարգադրում կարգադրել։ Այս պայմաններում մենք ուրիշ տարբերակ չունենք։ Հետաբար այս պայմաններում շատ էական է արտադրողականության աճ, ընդ որում առաջանցիկ աճ, քանզ աշխատանքի տեմպերը համաշխատարանի բարձրացումն է։ Մեզ համար շատ էական է դառնում, որ ոչ թե ինչ-որ մի բան արտադրել, այդ ըստ էության արտադրել այնպիսի բան, որ արտաքին շուկանում արտադրել լոցում են կրնի։ Բայց կա երկրորդ խնդիրը։ Մենք միաժամանակ պետք է լուծենք երկու հարց։ Ես միշտ ասում եմ զուտ դիվերսիֆիկացիաներ խնդրի։ Կորեա սեկտորը պետք է դիվերսիֆիկացված լինի։ Այն չի կարող մենք միայն գյուղ մտել պատճառով, միայն շինարարության զբաղվող։ Այն պետք է միամուխ սպեկտր, ընդ որում սպեկտր, որը կա պայմանված է մենք հետքով բնական պաշարների առկայության, թե մարդկային կապիտալի առկայության, թե